Օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիան մոտ 7 դրամով կթանկանա։ Արմենիա հեռուստաընկերության ռևոլյուցիա հաղորդման ժամանակ հայտարարել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը։ Չնայած էլեկտրաէներգիան 17 դրամով թանկացնելու Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ներկայացրած հայտի ուսումնասիրությունը դեռ ավարտված չէ, Նազարյանը պնդում է, ռուսական ընկերության կուտակած ավելի քան 107 միլիարդ դրամի պարտքի մի մասը, մոտ 37 միլիարդ դրամը պետք է վճարվի մեր սպառողների հաշվին, քանի որ այն գոյացել է ոչ թե հեծի վատ կառավարման, այլ ատոմակայանի 88-օրյա դադարի ու սակավաճառության հետևանքով։ Այդ 37 միլիարդ դրամը այս սակագնի մեջ ներառել և փոխհատուցել մեկ տարվա ընթացքում, որպիսի նա իր ֆինանսական պարտավորությունները ամբողջությամբ կարողանա կատարել։ Ես կարծում եմ վերջի հարցերն որ ավարտենք, մոտավորապես 7 դրամից ցածր կլինի 69-ի և 7-ի այս արանքում։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի այս հայտարարությունները հարուցել է խորհրդարանական որոշ ուժերի զայրույթը։ Ընդդիմադիր Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի խոսքով Ռոբերտ Նազարյանն արհամարում է ազգային ժողովին ու հասարակությանը, փաստելով բարձրաձայնված հարցերն ու բողոքի ձայնը իշխանության համար եղանակ չեն փոխում։ Եթե հանրությունը հաշվելու է դրա հետ, ուրեմն հետևանքը լինելու է այն, որ հերթական անգամ թանկանալու է էլեկտրականությունը և հերթական անգամ բողոքը արտահայտվելու է ոտքերով, այսինքն Հայաստանից արտագաղթելով։ Իսկ եթե Հայաստանի ժողովուրդը, հանրությունը իր մեջ ուժ գտնի զանգվածային բողոքների լուրջ դիմադրության, այդ դեպքում ես կարծում եմ կարելի է շրջել իրավիճակը։ Ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ևս պնդում է, էլեկտրաէներգիայի թանկացումն անհիմն է, ավելին սակագինը 17 դրամով բարձրացնելու հայտի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հեծը չարաշահել է իր լիազորությունները։ Խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանը նշում է, Ռոբերտ Նազարյանին առաջարկությունների երկու փաթեթ են ուղարկել՝ հեծի վնասները փոխհատուցելու և հնարավոր թանկացումը մեղմելու ուղիներ մատնանշել։ Խորհրդարանական լսումների ժամանակ կփորձեն պարզել, որքանով են իրենց առաջարկություններն ընդունելի դարձել հանձնաժողովի համար։ Հեծերը ուղղակիորեն չարաշահել են իրենց լիազորությունները, ուղղակիորեն իրականացնել են խայտառակ մենեջմենթ և իրենց խայտառակ մենեջմենթի արդյունքի հետևանքները չի պիտի փակի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ ՀՅԴ խմբակցությունը հայտարարում է, էներգետիկ համակարգը տեխնիկական, տնտեսագիտական ու ֆինանսական լուրջ ուսումնասիրության և հետագա ռազմավարության կարիք ունի։ Արծվիկ Մինասյանի պնդմամբ, սակայն, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն ու էներգետիկայի նախարարությունը չեն տիրապետում իրավիճակին ու իրենց իրավունք վերապահում էլեկտրաէներգիայի թանկացման մասին հայտարարություններ անել։ Բայց ես կհորդորեմ, որ նման հայտարարություններ բնականաբար չարվեն, առավել եւս երբ մենք ունենք անկախ փորձագիտական գնահատականը, առավել եւս երբ մեզ սպասում է լսումներ, մեզ սպասում է քաղաքականության վերաբերյալ հստակ մոտեցումների ներկայացում, գուցե առհասարակ արգելվի որևէ բարձրացումը, միջտեղ նման մոտեցումը նշանակում է ի սկզբանե կանխակալ դիրքորոշում ցուցաբերել։ Ու չնայած ընդդիմադիր պատգամավորները, փորձագետներն ու լրատվամիջոցները գրեթե ամեն օր բարձրաձայնում են հեծի թույլ տված աղաղակող խախտումների մասին, իշխող հանրապետական կուսակցությունը Ռոբերտ Նազարյանի հայտարարության մեջ արտառոց բան չի տեսնում։ Հայտի հիմնական մասն արդեն ուսումնասիրված է, տրամաբանությունը հուշում է, որ սակագինը 7 դրամով բարձրացնելու հիմքեր կան, ասում է խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Ինքն նրանք մնացել են մի քանի բան ուսումնասիրելու, ինք այդ բոլոր ուսումնասիրությունների արդյունքում այդ շրջանակներում են։ Մնացած ուսումնասիրությունները կարող է ազդեցություն ունենալ, ասենք շատ չնչին, ասենք ազդեցությունը կարող է ունենալ, հիմնական մասը ուսումնասիրած է։ Հիշեցնենք, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը մայիսի 8-ին հայտեր ներկայացրել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, առաջարկելով սպառողներին մատակարարվող էլեկտրաէներգիան թանկացնել 17 դրամով, 1 կիլովատժամի սակագինը 42-ից դարձնելով 58 դրամի։ Այս հարցով առաջիկա ուրբաթ խորհրդարանում ևս լսումներ կանցկացվի։